Կապիկի ծաղիկի բռնկման պատճառով հանրային առողջության ոլորտում հայտարարվել է արտակարգ իրավիճակ, այս մասին հայտնել է առողջապահության համաշխարհային կազմակերպության ղեկավարը։ Թեդրոս Ղեբրեյեսուսը նկատել է, որ այդ հիվանդությունը առավել վտանգավոր է Եվրոպայում, որտեղ վարակը ամենաշատն է տարածված։ Ամբողջ աշխարհում մինչ օրս գրանցվել է կապիկի ծաղիկի ավելի քան 16,000 դեպք։ Ղեբրեյեսուսը հայտնել է մահվան 5 դեպքի մասին։